Բարև ձեզ, հարգելի ռադիո լսողներ, ինչպես նաև ռադիո դիտողներ։ Եթերում ինչպես միշտ գործարար մետագրո հաղորդաշարն է, եւ ձեզ հետ եթերում աշխատում ենք մենք, ես Գևորգ Պողոսյան, գործարարության աջակցման գրասենյակի ղեկավար, եւ իմ գործընկերները Սամվել Գևորգյանը, BSC խորհրդատվական ընկերության հիմնադիր տնօրեն, եւ Նարեկ Ալեքսանյան, բիզնես փորձագետ։ Բարև ձեզ։ Ողջույն։ Ինչպես միշտ մենք այսօր ընտրելու ենք եւս մի թեմայով քննարկենք, որից տեղյակ չեն իմ գործընկերները, այսօր մենք խոսելու ենք բիզնես գործընթացների ավտոմատացման մասին, խոսելու ենք դրա կարևորության եւ դրա դրական եւ նաեւ ինչ որտեղ ստրեսային, հա, կարևորության ու ֆակտորների, այսպես ասեմ, մարտահրավերների մասին, հա, բիզնեսի համար։ Շատ կարևոր մի բան, վերջերս ԵԿՄԿ-ի նախարարի հետ զրույցում իմացա, որ եղել է ինչ-որ վերլուծություն, ուսումնասիրություն, որով պարզվել է, որ մեր գործարարների 91%-ը չեն հասունացել այն գիտակցության, որ ավտոմատացումը դրական է եւ անհրաժեշտ։ 91%-ը։ Բավականին սենց ծանր, հա, բանը կշիռա, ու կարծում եմ այստեղ ոչ թե զուտ գիտակցության մասին, այլ նաև խոսքը գնում է հնարավորությունների եւ կարողությունների մասին, երևի թե, որ բիզնեսները իրենց հարցմանը պատասխանելուց հավանաբար այդ տեսանկյունից եւս մոտեցել են հարցին, բայց այնուամենայնիվ մենք պետք է երևի թե անդադար խոսենք դրա անհրաժեշտության մասին, որպեսզի գործարարները պատրաստ լինեն դրան, հա։ Հիմա շատ ժամանակ չկորցնենք, միանգամից եկեք հասկանանք, հա, քանի որ հարցում է եղել հենց պատրաստ լինելու եւ հասունացած լինելու մասին, ի՞նչա պետք անել, որպեսզի մեր գործարարները, եթե խոսենք մի գործարարի մասով, հա, նաեւ ինչպես գործարարը բացահայտի ու գիտակցի, որ իրան անհրաժեշտ ավտոմատացումը ինչ ու ինչ ուղություններով։ Հետաքրքիր հարց է։ 91%-ին զարմացրեց, 80% ինչ-որտեղ կարելի էր մարսել, բայց 91%-ը քիչ մարսել է։ Կնեսրո տնտեսության պայմաններում, գլոբալիզացիայի պայմաններում, մրցակցության պայմաններում, ու այն մարտահրավերները, որ ունի հայկական բիզնեսը, ընդհանրապես 91%-ը չեն գալ իր կարևորությունը, շատ դժվար մարսելի թիվ է։ Ինձ ավելի շատ հետաքրքրում է 9%-ը։ Այդ 9%-ը ինչու են ներդրել, որն է եղել հիմնական պատճառը։ Դա պարտադիր պատճառ է եղել, նպատակային է եղել, թե այլ պատճառերով։ Ինչու, որովհետև հենց այդ 9%-ն են հանդիսանալու դեսպանները, այսպես ասած, բիզնես պրոցեսների ավտոմատացման։ Եթե դա արվել է պարտադիր, իհարկե նրանք դեսպան, ասենք մարքեթինգային մեսեջներ չեն հաղորդի։ Եթե եղել է նպատակային եւ դա էլ երկու մասի բաժանեմ, իր արդյունավետությունը ապացուցվել է կամ չի ապացուցվել, հա, իսկ այն փոքր մասն է, որ իսկապես դեսպանա դառնում այդ տեսանկյունից, որ կարող են այդ բիզնես ավտոմատացման մասին խոսել ու իրենց կարևորությունը հիմնավորել։ Բիզնես ավտոմատացման առանց այսօրվա պայմաններում կարծես թե անհնար է, բայց 91%-ը հակառակն է ապացուցում, որովհետև իսկապես զարմանալի այսօր ինչպես կարող հնարավոր է բիզնես պրոցեսները չավտոմատացնել, ինչ տեսանկյունից։ Հասարակ մի ամենահասարակ պահը վերցնենք, CRM-ը, հաճախորդների հետ հարաբերությունների հետ կառավարման համակարգը, հա, կարծես թե բոլորի մոտ պետքա դա լինի, կամ մեկ այլ ոնց որ համակարգ, ամբողջ իմաստը ինչու՞ն է։ Իսկ մրցակցությունը դեռ այնպեսին չի Հայաստանում, որ մարդկանց, բիզնեսներին ուղի այդ մտքին, որ պետքա ուրեմն այդ բիզնես պրոցեսները դրվեն։ Համառոտ այսպես կպատասխանեմ, հետո ընթացքում ընթացքում այդ թեմայի շուրջ կխորանամ, որովհետև խոսելու ընթացքում լիքը մտքեր ծակես նաև։ Շատ լավ, Նարեկ ջան, քո կարծիքով։ Իմ կարծիքով նախ ասեմ, հետաքրքիր թեմա է այնքանով, որ նույնիսկ խիստ մասնագիտացված համայնքը, հա, որը որ բիզնեսի աջակցման տարբեր թեմաներով է զբաղվում, մինչև վերջ նույնիսկ իրենք չեն ընկալել, ինչ է նշանակում ավտոմատացումը։ Տեսեք, շատ կարևոր բան է, հա, այսինքն այսօր ոչ ոք քարոշ չարես, չէ՞, որ հարգելի ժողովուրդ, հարգելի բնակիչներ, խնդրում եմ բոլորդ իրար հետ կարող եք այսինչ կամ այսինչ մեթոդներով օգտագործել սմարթֆոնները, խնդրում եմ կնոպկայով հեռախոսներից անցեք սմարթֆոնների, հա, ոչ ոք չքարոզ է, չէ՞, այդ երևույթը։ Դա կատարվեց բնականոն ինքնիքյան, որովհետև
առավելությունները, որը որ տվեց սմարթֆոնը, ակնհայտ էին, հա, քանս կար կնոպկաներով հեռախոսները։ Հետևաբար, այսօր երբ որ մենք ասում ենք բիզնես պրոցեսների կամ բիզնեսի ավտոմատացում, դա ինձ թվում է շատ տեխնիկական տերմին է, նույնիսկ ունենք գործընկերներում հետ մենք համագործակցում ենք, ես շատերին դա ասել եմ, որ լավ կլիներ մի հատ հավաքվել, մի հատ ինչ-որ մի հատ իրան ուրիշ բառային իմաստ այդ ամեն ինչին տրամադրել։ Ինչի համար, որովհետև մարդկանց մոտ տպավորությունն է, որ ինչ-որ մեկը գալու է քո տեղը աշխատի։ Այսինքն բիզնես ավտոմատացնում եմ և գնում եմ դաչեն ապրելու։ Հա, ինտեղը աշխատում են, վարձերը տալիս են, աշխատավարձները տալիս են, ես ամսավերջ գալիս եմ, օգուտը ստանում եմ։ Մենք առաջինը դա է։ Ինձ մեծ այս տեսեք, որ ասում են հարցում են կատարել եւ այլ եւ այլ, ես միշտ այդ ամեն ինչին վերաբերում հետեւաձեւով, այսինքն արդյոք մարդիկ հասկացել են ինչ հարցեր են պատասխանում։ Հիմա մենք կարող ենք դուրս գալ, մենք շատ գեղեցիկ ձևով մի հատ հարց տանք, ժողովրդի կեսը, հա, լրիվ ուրիշ պատասխան տան։ Ի դեպ ասեմ, այդպիսի փորձ կատարված էր, հա, իմ, քանի որ աշխատում եմ Հայաստանից դուրս մի քանի ընկերությունների հետ որպես գլխավոր տնօրեն խորհրդական, մի հատ հարցում ենք արել այս վերջերս եւ հետաքրքիր փորձ կար Ղազախստանից, հա, երբ որ մարդկանց 60%-ը իրենք ասել են, որ իրենք մակարոնը օգտագործում են որպես պաստա, այսինքն իտալական ուտեստ են պատրաստում եւ այլ եւ այլ, երբ որ այդ նույն հարցաշարի մեջ կար մի հատ տող, թե որ սոուսով է այդ պաստան պատրաստում, երբ որ այդ ուղությամբ էին գնալու, հա, այնտեղ կար սոուսների կամ պանիրների տեսականի, հա, մարդիկ ասել են, մենք չէ, մենք դրանց այդ կապ չունենք, այտենց զիզիբիզի բաներ չենք օգտագործում։ Բայց իհարկե, իհարկե, այդ պայն, երբ որ դու մարդուն հարցնում ես, դու մակարոնը խաշում ուտում ես, թե իտալական պաստա, ասա, մարդը ուզում է այդ պայն ասի, որ ես պաստա եմ անում, իհարկե, ինչ խաշել ուտել։ Հետևաբար պետք է մենք գիտակցենք, որ այդ պահին հարցման ժամանակ էլ էտի կարևոր է։ Միգուցե ես մի քիչ շեղվեցի, բայց կվերադառնամ հետևյալ ձևով։ Առաջինը մենք պետք է հասկանանք ինչ են, ինչ է իրանից ներկայացնում ավտոմատացումը, ինչի ես դա պետք է վերցնեմ։ Երկրորդը, ես պետք է հասկանամ դա ինչ գործիք է։ Դա գործիք է, որը տալիս է հնարավորություն պահել ամեն ինչը ուշադրության կենտրոնում, հա, ստուգման գործիք է, թե դա կառավարման գործիք է։ Սա շատ կարևոր հարց է, որովհետև թե աշխատակիցների կողմից, շատ լավ Սամվելը օրինակ բերեց, հա, CRM, CRM ծրագրերը, ես Հայաստանում օրինակներ գիտեմ, երբ որ CRM ծրագիր են դրել, ամբողջ վաճառքի թիմը չի ընդունում CRM համակարգը, եւ հատուկ ընդունել է նաեւ CRM-ի մենեջեր, որը բլոկնոտներից այդ ամենը վեկալում է, լրացնում է, որպեսզի տնօրենը CRM ծրագրում այդ ամեն ինչը տեսցնի, բայց դա գործիք էր վաճառողի համար։ Վաճառողը այդ գործիքը չընդունեց, ինչի, որովհետև այդ ունիկալ հետաքրքիր արդյունավետ գործիքը մատուցվեց որպես ստուգման համակարգ։ Այսուհետև ես ձեզանից իմանալու եմ, թե դուք ուր եք գնացել, ինչ եք արել, ու մեկ զանգել, հլը կտեսնեմ, հա, դու ինչով ես զբաղված մոտակա 8 ժամը։ Հետևաբար ի՞նչ են անում, հա, կոլեկտիվ ընդդիմանում են, որտեղ դա ինչն է, սա պետք է ստուգումը, եղբայր, աշխատանքի պայմանները չի բարելավվել, մեր այն ինչ որ խնդրել էինք չի եղել, ամառվա մինուս պլյուս 45 կանդիցիոներն էին խնդրել, չեք դրել, մի հատ գխտրի CRM համակարգ եք բերել դրել, հետո ես կներեք, էլի ուրչացնում ես ամենը, բայց շատ կարևոր է գիտակցել, երբ որ մենք ասում ենք նորարական ունիկալ լավ գործիք կա, ինչի հետ գործիքը չեն կիրառում, շատ պարզ է պատասխանը, որովհետև առաջի հերթին մենք պիտի հասկանանք, որ դա կառավարման գործիք է, իսկ արդյոք մեր այսօրվա բոլոր գործարարները կառավարիչներ են, ու իրենք կառավարման գործիքներ են փնտրում, եթե ինքը կառավարիչ չի, հա, ու իրեն կառավարման գործիք հա հետեւաբար պետք չի լինելու, դրա համար ինքը ինքը ասում է մտնում է խանութ եւ կառավարման բաժինը անցնում է, ինքը նայում է որտեղ կա միամիտ, հա, էժան վարկեր, էժան ապրանք, էժան հումք, էժան աշխատուժ, մեկ դու իրան ասում ես, չէ, ասում եմ հետարքիր կառավարման գործիք կա, թող ինձ ներեն, հա, մեր գործարանները, ես դիտավորյալ ուրչացնում ես իրավիճակը, ինչի համար, որտեղ մենք պետք է քաշ գիտակցենք, ավտոմատացումը առաջի հերթին դա կառավարման մասին է, ես այսուհետև սկսում եմ տիրապետել իմ բիզնեսին վերաբերվող ամեն ինչին, ես սկսում եմ այդ թվերը տեսնել, այստեղ բայց խնդիրը ես մեկ ուրիշ տեսանկյունից դիտարկեմ, հա, շատ լավ, գործարանները այդ իհարկե համաձայնում ամեն ինչ չոր ասում, հա, բայց դա հետևանքն է, իսկ որ գործարարը չի գիտակցում, հիմնական խնդիրը ես տեսնում եմ ավտոմատացման համակարգեր առաջարկողների կողմից, իսկ այդ առաջարկները գեղեցիկ ձևով չի փաթեթարում, չի ներկայացվում որպես լուծում, որպես վաճառք, իրանք չեն վաճառում դա, ուղղակի ասում են այս գործիքը ներդնենք ձեզ մոտ, ի՞նչ նպատակով,
ինչ ա ձեզ տալու եւ այլն, նրանք խնդիր, այս տասնյակ ընկերությունների եմ ճանաչում, որ մեկը կարելի ասել, որ քիչ թե շատ նորմալ է անում, քիչ թե շատ, մեկը ընդհանրապես վատ անում, մեկը ուղղակի խոսում է թե այդ ավտոմատացման համակարգը ինչ ա ու վերջ, հա, թե երբ որ ներկայացվի դա հստակ առաջներին պլանավորման հարցալյուծում, հստակ արագ էֆեկտիվ պլանավորման ռեսուրսների եւ այլն, երկրորդը կառավարչական ֆունկցիա ունի, երրորդը զարգացման մեջը կոմպոնենտ կա, որ զարգացնես քո բիզնեսը, հա, իսկ այդ տեսակետից եթե բացատրվի, փաթեթավորվի, վաճառը վերջի վերջը, հա, վեր գործարարները ավելի շատ ոնց որ այդ կոկտվեն այդ product-ից, որովհետև բոլորի մոտ դա դիտարկվում է որպես 91%-ի մոտ, դիտարկվում է որպես ծախս, բայց դա հստակ ներդրում է, որպես ներդրում չեն վաճառում մեր համակարգեր վաճառողները, այլ ներկայացնում են, այնպես են ներկայացնում, մոտ պարտությունա ստացվում, դա ծախս է, ու այդ ծախսերի տակից բա ո՞նց եք դուրս գալու։ Հլա մի այլ մեկ ուրիշ հարցելա, քիչ հետո դրա մասին կանդրադառնանք, ինչ որ Նարեկ ասաց, այդ աշխատակազմի դիմադրողականությունը, թե ինչ ձևով են դիմադրում մարդիկ այդ տարբեր համակարգերին։ Որտե՞ղ սա հստակ փոփոխություն է։ Գերուտ ջան, թվում է, թե սա, գիտեք ինչ, եկեք այսուհետև անցնենք էներգախնայող լամպերի, ինչն է փոխվում մեր կյանքում։ Ոչ, դա սրա մասին չի, սա լրիվ ուրիշ մշակույթի մասին է, այսինքն մենք փոխում ենք բիզնես մշակույթը մեր ընկերության մեջ, այսուհետև մենք անցնում ենք ոչ թե թուղթ գրիչ բլոկնոտ եւ 18 հատ չաթ տարբեր մեսենջերներով, այլ մենք դնում ենք մի հատ համակարգ, այդ համակարգով այսուհետև ամեն ինչը տեսնելու ենք, գրվելու է բոլոր, տես այդ համակարգերը, այո, Սամվելը շատ լավ բան ասեց, ես ուզում եմ շարունակել, բայց ստացվում է, էլի շատ լավ, ես ընդամենը կավելացնեմ, հետարքիր փորձ կար այդ համակարգերի վաճառքի, ես լավ հիշում եմ, այստեղ մի 10-12 տարի առաջ Ռուսաստանում, Գովազդը, այդ այն ընկերության, ասում էր, արդյոք վարորդը երկար ճանապարհ գնալուց կհրաժարվի այն մեքենայի դիմացի տաբլոյին, հա, այսինքն որը որ ցուցանիշներն ա ցույց տալիս, ինչքան բենզին ունես, ինչ արագությամբ ես գնում, մոտորը ոնց է աշխատում, ասում է, կա այդպիսի վարորդ, որը երկար ճանապարհ գնալու, հա, ասի չէ, այս ամեն ինչը հանեք թափեք, ինձ չի, ինձ խանգարում, աշկերտից լույս ա գցում, չկա այդպիսի վարորդ, որովհետև ցանկացած վարորդ, որը որ երկար ճանապարհ է գնում, իրեն շատ կարևոր է պետք է իմանա, թե այդ ցուցանիշները որտեղ են գտնվում։ Հետևաբար, եթե այս ու այդ էտի մեծ բիլբորդով վաճառվում էր, այսինքն ինչի համար, որովհետև երբ որ մենք ասացինք, նախ պետք է հասկանանք, ում ենք դա վաճառում։ Հասկացանք, իմացանք, հասկացանք իրենց ցավերը, այսինքն մենք չենք կարող վերել Ռուսաստանից կամ մի ուրիշ տեղից, հա, շաբլոնային այդ լուծումները եւ վերել դնել մեր մոտ։ Դրա համար այստեղ պետք է ձևավորվեն թիմեր, ովքեր այդ ծրագրերը Հայաստանի շուկայի համար հատուկ մոդուլներ են գրում եւ այլն, այսինքն իրենք շուկայի համար ադապտացնում են։ Առաջինը դա է։ Երկրորդը, վաճառքի մեթոդները միանշանակ պետք է փոխվեն։ Երրորդ կարևոր բանը, պետք է թիմը սկսել աշխատելը։ Եթե թիմը դա չպահանջի, հա, դա չի աշխատելու։ Դու նույնիսկ կարող ես դրան վաճառք իրականացնել։ Ինձ պրոստը շատ հետաքրքիր կներ, Սամվել ջան, լրիվ համամիտ եմ այն 9%-ը, որ գնել են կամ դրել են, իշխանով են իրենք արդյունավետ աշխատում, այո, ում պահանջներ դա, ներդրողի պահանջներ, շատ անգամ 4 մասի բաժանեցի դեր, հա, կարող է ոչ անհավասարա չէ, բայց ամեն, այսինքն շատ հետաքրքիր է, էլի, որովհետև ունենք այս ծրագիրը, իհարկե ունենք, հա, բայց ո՞նց է ինքը աշխատում, ու այստեղ մենք վերադառնում ենք այդ թեման այնքան ծավալուն է, ես չգիտեմ, ասենց որտեւ այս թեմայի մեջ, եթե որպես լուծում իմ կարծիքով, թե մենք պետք է բաց չթողենք վերջնական սպառողի կարիքները, որտեղ վերջնական սպառողը հիմա վախենում է, այդ ծրագիրը իր համար ներկայացվում է որպես ստուգման գործիք, եթե ինքը գիտակցի, որ դա իր անձնական զարգացման գործիքն է, ավելին 2-3-4-5 տարի հետո ինքը դրանով աշխատելով նույնիսկ փորձ կա ձեռք բերելու, եւ այսուհետեւ CV-ների մեջ գրվելու է, թե դու որ ավտոմատացման ծրագրերով ես աշխատում, հա, միանշանակ ես այստեղ փորձեմ դաթար վերցնեմ ու միտքը տանենք հետևյալ ուղությամբ։ Թեման իրոք շատ լայն է, որովհետև մենք կարողանանք ավելի արդյունավետ մեր մտագրոհը կազմակերպենք, փորձենք այս բանին շեշտը դնել, որոշում կայացնելու, հա, ավտոմատացմանը գնալ թե չգնալ եւ այդ ներդրումն անել չանելու մասով, ու չընդլայնենք դեռ դրա արդյունավետ կիրառման եւ դրա հետեւանքները, որովհետեւ դա արդեն շատ ավելի լայն դաշտակարծում եմ։ Շատ հետարքիր տեսակետ էր, որը որ ես այդ ուղությամբ չի մտածել, հա, որ օրինակ աշխատակազմը կարա ինք ունենա իր պատճառները, ինչ որ ձևով չգնալու ավտոմատացմանը, խուսափելու կամ ընդդիմանալու, հա, բայց հենց պահին մի հատ խոսենք հենց գործարարի մասին։
շատ կան նաև գործարաններ, որոնք հենց իրենք են ընդդիմանում ավտոմատացմանը, որովհետև շատ սովոր են, հա, օրինակ, չգիտեմ, Excel-ներով աշխատել, սովոր են բլոկնոտներով աշխատել ու մեծ ստրես է գործարարի համար, երբ որ ինքը սկսում է մտածել, որ իր այդ comfort zone-ից է պիտի ինքը դուրս գա ու ինչ-որ նոր համակարգի սկսի ընկալել, հասկանա, թե այդ համակարգի մեջ ինքը ոնց պիտի իր այդ կառավարումը կազմակերպի, ոնց հետևի ինչ-որ, չգիտեմ, վաճառքներին, ոնց հետևի գործընթացներին եւ այլն, իսկ շատ ժամանակ դա նաեւ գործարարի համար է ստրես ու իմ կարծիքով հարցմանը երևի թե պատասխանել են հենց գործարարներ, հա, ովքեր որ չեն գիտակցել, որ իրանք պատրաստ են այս պահին հրաժարվելու հենց այդ հարմար, պարզ հասարակ գործիքներից, որոնք որ բնականաբար արդեն ինչ-որ մի պահից հնացել են, հա, բայց միևնույն է իրենց համար օգտագործելի են։ Այ ո՞նց հաղթահարել այս սթրեսը ու ո՞նց գնալ այդ որոշման։ Շատ դիտարկիր բան, ոնց որ Սամվել ջան, դու ասցիր չէ, ներդրում որպես դիտարկել է, որովհետև շատ ժամանակ դիտարկումը, օ, մեծ գումար է պահանջում ես ավտոմատացումը, ես իմ ծախսերի մեջ մի հատ էլ ավել ծախսանեմ, հետևաբար եկամտիցս պիտի հանեմ, հա, բայց որպես ներդրում դիտարկելը դա չի, որպես ներդրում դու պիտի դրա ծախս և եկամուտ դիտարկես, այ ո՞նց ես ուղղությամբ հուշենք ու ուղղորդենք մեր լսողներին, որ մտածեն։ Ինչ իրավիճակ է, մի անգամ ինձ մոտ այս ավտոմատացման համակարգեր վաճառող ընկերության ներկայացուցիչ եկա, ու տես պատմեց, մի 7 րոպե ավել չես, ավել չթողեցի ուղղակի պատմել, որովհետև այս ժամանակի խնդիր է, ինչպես ասում են, ըստ մասնագիտությունից ելնելով սկսեցի իրեն խորհուրդներ տալ, հա, թե ինչպես կարելի է դա վաճառել։ Սիանսի ձեր կարծիքով մեր ընկերության վաճառքները քանի տոկոսով կավելանա այդ համակարգը ներդրելու։ Ասես, դե ես ձեր ընկերությանը ծանոթ չեմ, ասի դե գնացեք ծանոթացեք, նոր եկեք։ Իսկ հնի իրավիճակը ինչպիսին է, հենց այդ վաճառքի կարևոր պահը, կարևոր է, որ ճիշտ վաճառը, իսկ ոչ թե գա ներկայացնի գործիք եմ ձեզ տալիս, այլ ինչպես այդ գործիքը կօգտագործես, որի արդյունքում վաճառք կավելանա։ Շատ բաներ կան, որ պարտադրված են ներդրվում, օրինակ հաշվապահական համակարգերը, որտեղ պարտադրվել են հարկային կառավարչական տեսանկյունից, հաշվապահների կողմից, հա, եւ այլն։ Իսկ ինչ որ մի համակարգեր լինում են, պարտադրված են լինում։ Ինչ որ համակարգեր կա, որ մրցակցություն նախաթանում, որ դա արվի, օրինակ շատ ընկերությունում են 90%-ը, որտեղ դա դրված է, հավանաբար այդ մրցակցային տեսանկյունից է դրված, մի մասի մոտ իհարկե, հա։ Հիմա ընդհանրապես Հայաստանում ինչպես է գործարար աշխարհը, ասենք մինչև արտաքին ազդակներ չեն լինում, որոնք իրենց մեջ վտանգ են պարունակում, ներքին ազդակները շատ բարդ այդ որոշումներ կայացնելու տեսանկյունից, որտեղ նույնիսկ այսպես հասարակ բաներ կա, որ դա ներդնեմ, աշխատած օգտագործել, քսորի կգնա ուրիշտեղ, ինչպես եղավ ժամանակին ՀՑ-ի պարագայում, որ ՀՑ-ն բավականին քիչ էր, մարդիկ սովորում էին, հետո գնում էին ավելի լավ աշխատանքի, CV-ի մեջ գրում էին, որ ես ՀՑ գիտեմ, հասկանուք ինչ լուրջ ոնց որ բան է, ինչ մնում է սովորելու, պարտադրելու և այլն մի համակարգից մյուսին անցնելու, ինչպես Նարեկն ասում է, այդ փոփոխությունը, նա շատ գործարարների տեսակետից ես հիմա անձնական օրինակը բերեմ, ասենք ես ավելի նախընտրում եմ, չնայած երկու տեղում էլ ունեմ, ավելի նախընտրում եմ վասկաթուրիս նստեմ ու իմ whiteboard-ին նայեմ, գրատախտակին ինչ է գրված, ինչ է գծած, որտեղ մտքեր են ավելի շատ ծնվում, գեներացվում եւ այլն, քան իմ հեռախոսի մեջ Trello-ով նայեմ իմ task-երը, թե ով ինչ պետք է անի եւ այլն։ Մարդու բնույթից շատ-շատ բանը կախված, բայց ամեն դեպքում պարտադիր այդ համակարգերը ոնց որ լինելը։ Դրան վերում է մրցակցությունը, դրան վերում է պարտադրանքը, դրան վերում է նրան, որ եթե դա չանեմ, ապա միգուցե կորցնեմ իմ բաները, իմ հաճախորդներին, իմ նույնիսկ աշխատողներին, որովհետև էֆեկտիվ չեն աշխատում։ Ես մի հատ դեպք հիշեցի այս ընթացքում, առաջին համակարգը որ ներդրել եմ, ես որպես առաջին կրթությունս ծեղել կիրառական մաթեմատիկայի ֆակուլտետ ու ծրագրավորող եմ աշխատել մի քանի տարի։ Ուրեմն նոր գծեր ենք բացահայտում։ Հա, այդ մասին երկու գրքում գրված է։ Իմ գրքերով, հա։ Ուրեմն տեսեք ինչ է, ոսկերչական գործարանում պահեստի կառավարման համակարգ ենք ներդնում, ծրագիրն ենք գրում այդ CVM-ներով, ասենք մեծ հսկավան սերվերները եւ այլն։ Ու մեր համար սյուրպրիզ է, հա, այդ բանը երիտասարդ տղաներ ենք, որ աշխատակազմը ընդհանուր ինչ-որ պահեստապետ ընդհանուր մինչև ուզում էին ջարդեին այդ սերվերները, քանի որ, ինչպես Նարեկը նշեց, այդ համակարգը ներդրվում էր իրենց ստուգելու համար։ Իսկ կարող ուզել էր տնօրենը գործարանի, որպեսզի տեսնի պահեստի շարժը,
Բայց նրանք չէին ուզում ցույց տալ պահեստի շարժը, որովհետև հեշտ է թղթերը դիմանում էին նրանք։ Ընդդիմա, ընդհանուր ոչ ֆիզիկական ոչնչացում այդ սարքավորումների, հա, այդ տեսակ ընդդիմություններ լինում, ընդհանուր ոչ հաշվապահական համակարգերը, ոչ հիմա կան կազմակերպությունների ընկերություններ, հիմնարկներ, ինչպես ուզում եք իրաց կոչեք, ինչու եմ ասում հիմնարկներ, մարզերում դեռ ընկերությունների հիմնարկներ են, ասենք հիմնարկներ, որոնց հաշվապահները ընդդիմանում են հաճ կամ նմանատիպ ինչ որ համակարգերներ։ Մտածում եմ սովոր են թուղթ ու գրիչով։ Ոչ միայն սովոր են, մտածում եմ որ իրանց վերահսկում են, հա։ Այսինքն իմ բանս կարծիքս նայա դա վաճառքից է կախված, ինչպես ենք վաճառում վրցակցությունից, ինչ որտեղ պարտադրանքից եւ նաեւ գործարարի իր բիզնեսը զարգացնելու կարողությունից ու ռազմավարությունից։ Եթե այդ մտածելակերպը կա, ուրեմն դա պարտադիր է, եթե չկա, կտեսնենք վաղը ինչ է լինում, հա, այդ կարգավիճակը։ Շատ լավ, ըհը։ Դե մի քիչ ասմապ վերադառնանք այն թեմային, թե գործարարը ինչ մոտիվացիա պետք է ունենա, որպեսզի ինքը ընդունի ավտոմատացումը, հա։ Նախ եւ առաջ իմ կարծիքով ինքը հավելյալ ուրիշ մոտիվացիա չպետք է ունենա։ Թվում է թե գործարարը ամեն հետո, այսինքն ինքը քանի որ եթե ինքը գործարար է, արդեն ինքը ընտրել է, ինքը արդեն մոտիվացված է միշտ դեպի զարգացնել առաջ եթալ, այսինքն արդեն դա ասված է, իլի այսինքն մենք հետարքիր բան ենք ասում, ասում ենք սպորտսմենը պետք է ձգտի դառնա լավագույնը, չէ, եթե ինքը նորմալ սպորտսմեն է եւ ինքը իրանով ինքը արդեն է տուղուն կանգնած, էլի այսինքն մի հատ էլ հավելյալ մոտիվացիա իր վրա դնել, գիտեք ինչ եմ ես ասում, որովհետեւ շատ անգամ մենք գործարարներին սկսում ենք վերաբերվել որպես շարքային աշխատակիցների, հա, ու իրանց վրա սկսում ենք մոտիվացիոն ծրագրեր մտածել, այ այնպես անենք որպեսզի փոքր գործարարը դառնա միջին, հետո եկեք նենց անենք միջին փորձը գործարարը դառնա մեծ, հետո նենց անենք որ մեծ գործարարը չափից ավել չճնշի միջինին եւ փոքրին։ Չէ, եկեք այդ դայակությունը ավարտենք եւ գործարարը դառնա գործարար, շուկայում հայտարարենք խաղի կանոններ, հա, ու այդ խաղի կանոններ գոնե 3-ից 5 տարի չփոխենք, որպեսզի գործարարը կարողանա կարճաժամկետ գոնե ինչ-որ մի բան պլանավորի ու իր պլանները կարողանա իրականացնի։ Այո, մրցակցությունը, գործարարի մրցակցությունը, մի կողմից մրցակցությունը, գործարար աշխարհի մյուս կողմից ձգտումը դեպի զարգացում, դա է, որ ինքը գործիկակազմ է մանգալու։ Ինքն է փնտրելու այդ ամենը, որովհետև ցանկացած իմ իմացած գործարարները իրենք ինչ են անում, այսինքն ավելին հիմա իրենք առաջ հերթին դուրս են բերում արդյոք բիզնես պրոցեսներ իրենց ընկերության, հա, իրենք ճիշտ են։ Արդյոք բոլոր բիզնես պրոցեսները մենք պետք է նկարագրել։ Ցանկացած ավտոմատացման բուն առաջի քայլը դա նկարագրումն է։ Եվ դա նույնիսկ շատ հետաքրքիր քննություն է բիզնեսի համար։ Մենք եկեք հասկանանք իմ ընկերության մեջ ի՞նչ բիզնես պրոցեսներ կան։ Ես ինչ-որ միտեղ ապրանք եմ գնում կատարում, հետո այդ ապրանքը պահեստավորում եմ, հետո այդ ապրանքը պահեստավորում պետք է կա, հետո այդ ապրանքը գնում է դառնում է արտադրանքում մի բան հումքի, այստեղ կապ չունի նույնիսկ ծառայության տեսանկյունից եւս կա արտադրություն, որտեղ դու ծառայությունը ձևավորում ես, փաթեթավորում ես եւ մատուցում ես։ Ես էմոցիոնալ ռեակցիա տամ, ավելին քան համոզված եմ, որ 50%-ը չի կարող։ Դա դեռ փափուկ անեմ ասում ցույց տալ։ Կարող նկարագրել իր բիզնես պրոցեսները։ Այսինքն երբ որ ես սկսում եմ իմ բիզնես պրոցեսները, գիտեք մի հատ լավ օրինակներ կան, ասում եմ, երբ որ շատ հայտնի մասնագետներին ու կապչունի որ ոլորտի հոյակապ մասնագետներին լավ ոլորտի, եթե դուք ներգրավում եք ուսումնական, նո, կրթական ծրագրերի մեջ, ասում եմ, մենք ձեզ հրավիրում ենք master class կարդալու, հա, այդ մարդկանց համար մի քիչ ստրեսային է, որտեղ իրենց միջավայրից դու հանելիս, իրեն գալու են անելու են ինչ որ եթե չեն արել, բայց երբ որ իրենք սկսում են նկարագրել, թե ինչ պետք է խոսեն, շատերի դես ունեցել եմ այդ զրույցը, ասում են, գիտես ինչն է ամենահետաքրքիրը, որ ես այն ինչ որ անում եմ, ես անում եմ դա ինտուիտիվ։ Պարզվում է, ես էդի կանոնակարգված եմ արել։ Հիմա որ պատմում եմ ուրիշին, պարզվում է, էդի կանոնակարգված եմ արել, բայց ասում եմ մի 10 տարի ես չգիտեմ, որ էդի կանոնակարգված է։ Որտեւ երբեք չեր փորձել։ Ես երբեք չէի դի, հա, ես երբեք չէի դրել թղթու գրիչով գրել, թե ինչ եմ ես անում։ Բայց ես շատ հետաքրքիր մի հատ էմոցիոնալ էս մասը ցանվելի ուզում եմ մեր ռադիո լսողներին մի հատ շեշտադրեմ, էլի։ Պաստոն ձեզ մարտահրավեր են նետում։ Կգծեք արդյոք ձեր բիզնես պրոցեսները, թե չէ։ Հա։ Ինձ ավելը գնահատում է, որ 50%-ը, այսինքն 91%-ի 50%-ը, որոնք որ չունեն ավտոմատացում, հա։ Ես պատրաստ չեմ։ Հələ մի քիչ պարզացնեմ, էլի խնդիրը։ Նկարագրումը դա չի նշանակում ամբողջովին բարբար տողտող օմիչամ շատություն, չէ։ Նկարագրումը բլոկներով, այսինքն գրեք։ Ինչ ո՞նց է, այսինքն
ամեն process-ները, այսինքն հում գնացինք, պահեստավորեցինք, արտադրամաս, վաճարկ, հետ վաճարկային սպասարկում եւ այլն, այսինքն երբ որ ու հերթականությունը դուք եք դնում, այսինքն երբ որ ես նկարագրում եմ այդ ամենը իմ մոտ, հետո մի հատ սկսում հասկանալ ծախսի տեսանկյունից, մարդկանց ներգրավվածությունից, որտե՞ղ իշխան մարդը ներգրաված, ինչ process-ներ կան, հետո սկսում հարցնել, լսեք, իսկ ինչ ծրագրեր կան, արդեն այդ ծրագիրը բերողին ես ասում եմ, քո ծրագիրը ո՞ր մասն է ինձ ապահովելու։ Հետ վաճարկային սպասարկումը, վաճարկի process-ը, պահեստի եւ գնման process-ի վրա է դա լինելու։ Ո՞ր մասն է ինքը իմ ավտոմատացնելու եւ ինստալու տեղեկատվություն, թե որտեղ ինչ է կատարվում։ Մենք նարեկ այդ ներդրումը խնդրում ենք, այդ պրոյեկտը հիշենք, անունը չենք նա նարեկ այդ պրոյեկտն ենք անում, ասենք շինանյութերի արտադրությունն է, այն սպეციფიկ, ու այդտեղ, երբ որ մենք իրենք փորձում ենք իրենց բիզնես process-ները դուրս բերել, ու հասկանում ենք, որ ասենք 3 հոգով նույն գործն են անում։ Ուղղակի նույն գործն են անում։ Ու սկսում ես տարանջատելը, տարանջատելը դժվար արդեն լինում իրանց համար, որտեվ իրանք դրան սովորել են, հա։ Իսկ այդ իրավիճակը հենց այդ ասածն է, հա, որ դու բիզնես process-ները դնում ես իրար կողքի շարում, տեսնում ես ով որտեղ է զբաղված, ու պարզվում է, 3 գործանող չկա, բացարձակ, դրանով չեն զբաղվում, չնայած պետք անել։ Իսկ մի գործը, որը կարա կես մարդ անի, 3 հոգով դրանով զբաղված է։ Իսկ տնօրենը կամ գործարար կամ տերը գիտի, որ մարդիկ էլ զբաղված են ամբողջ օրը։ Ու ստեղ թվում է, հիմա կթվա, թե վայ, ես ոնց եղավ, խեժ գործարարը տուժվել է, որովհետև այդքան մարդ գործ չեն անում։ Ու այդ ամենի հավատացեք, այստեղ տուժողը աշխատակիցն է։ Բացատրեմ ինչի համար։ Որովհետև վերջում, երբ որ ամեն ինչը լավ չլինի, վատագույն դեպքում ընկերությունը փակվում է, իրանք ունեն անգործ։ Լավագույն դեպքում, եթե միջին, լավագույն չի լինում, միջին դեպքում, եթե այսպես կա գումարներ եւ այլ ֆինանսավորման աղբյուրներ, այդ երկար այդ ընկերությունը գոյատևում է, ի՞նչ է կատարվում։ Այդ մասնագետները լճանում են։ Իրենք շուկայում դառնում են ոչ մրցակցային։ Գալիս է անցնում է մի ինչ-որ ժամանակ, մեկը փակվելու է, որտեվ այդ մարդը հավեսը կորում է պահի այդ ամեն ինչը, հա, փակում են եւ մենք շուկայում ձեռք ենք բերում 45 տարեկան անց մասնագետներ, որոնք 10-15 տարի ինչ-որ միտեղ մնացել են, ու իրենք այն գործիքակազմով են աշխատել, որտեղ որ այդ ընկերությունը մեջ, ու իրենք իրենց մրցակցային առավելություններ որպես արդեն մասնագետ շուկայում կորցրել են, որտեղ այդ ընկերությունում որոշել էին, որ չէ, մեզ պետք չէ այդ այս կամ այն ավտոմատացման ծրագիրը։ Հիմա ես բերեցի ցավին, ավտոմատացումը ինքը ցավ է, ցավ է, փոփոխություն։ Որտեվ ինքը փոփոխություն է։ Այսինքն այդ փոփոխությունը պետք է դառնա անդրաժեշտություն։ Այդ դեպքում ես դեպի ցավը կգնամ։ Հիմա այն շատ կարևոր կետ է, որ աշխատակիցները եւս գիտակցեն, որ տիրապետել ավտոմատացման համակարգերին, դա իրանք համար առավելություն է, դա իրանք համար հնարություններ է հայտագամ ստեղծելու, ավելի ճկուն լինել աշխատաշուկայում, հա։ Իսկ մենք ունենք հակառակ կարծրատիպը, ինձ թվում է շատ-շատերի մոտ, որ ավտոմատացումը դա բերում է պարտադիր աշխատողների կրճատման։ Իսկ ավտոմատացումը միշտ դիտարկվում է որպես մի հատ չարիք, մի հատ բացական լուծում աշխատողների տեսանկյունից, որովհետև անպայման վերելու է այ ոնց գնալ այդ մտածելակերպին, որ սա ոչ թե աշխատողների կրճատման, այլ աշխատանքի արդյունավետության բարձրացման համար է, որը եւս աշխատողի կողմից դրական պետք է լինի, հա, Սամվել ջան։ Ինչ։ Առաջին հերթին ծր տվյալ աշխատողի արտադրողականությունը բարձրանում է, հա։ Այդ պետք է ուղղակի հստակ պարզ բացատրվի։ Այստեղ շատ կարևոր է այդ հարցը, ոնց որ բաներից մի փոքր քննարկեցինք, թե ով է ոնց որ պատվիրատուն, հա, գործարարը, տնօրենը, թե աշխատակազմից է գալիս, օրինակ նոր նարեկ կողնակից է, որսի այդ կարիքը կա աշխատակազմից, հա, աշխատակազմը ուզենա, դա, բայց այդպեսի բան դժվար է, դժվար հանդիպող, ասենք երևույթ, բայց կան կետային, հա, բոլոր ամենտեղ սպիտակ ագրավներ կա։ Ուրեմն այս տեսակետից դժվար է, բայց եթե հստակ բացատրում ա, որ աշխատակցի արտադրողականությունն ավելանում, առաջինը, քայլ առաջին, երկրորդը արտադրողականության շնորհիվ բարելավվա ընդհանուր ամեն մի աշխատակցի արտադրողականությունը, ընդհանուր ընկերության արտադրողականությունը, դրան գեներացնում ա շատ ավելի քիչ ծախսեր կամ ավելի շատ վաճարկներ, հա, ու դա այդ շատ վաճարկները, քիչ ծախսերը, որը ավելի շատ շահույթ է բերելու, ինչպես ազդելու տվյալ աշխատողի, ենթադրենք, ֆինանսական մոտիվացիայի վրա։ Եթե դա հստակ բացատրվի, աշխատողը ինքը կուզենա դրանով զբաղվի, բայց չի բացատրվում, այդ է խնդիրը։ Որտեղ կանկերություններ կան, որտեղ մենք աշխատում ենք, ավտոմատացման համակարգեր չենք ներդնում, բայց գիտենք իրանք առաջարկներ են եկել, հա, ու հենց այդ պահից ենք սկսում աշխատողներին նախապատրաստել, հա, բացատրել։ Եթե այդ բացատրությունը շատ հստակ ու կոնկրետ լինի, այդ գործիքը, որ օգտագործում է, իրան դրանից ինչ օգուտ, անձին,
Իսկ այդ անձին օգուտը գալիս ընկերության օգուտից, ընկերության շահութաբերությունից եւ այլն։ Երկրորդը, երկրորդը բանի հետ կապված, որ այդ ավտոմատացման համակարգեր ներդնելով աշխատակցի գիտելիքները եւ որակավորումը բարձրանում է։ Իսկ նրան ընկերությունը շանս է տվել իր որակավորումը բարձրացնի ընկերության հաշվին։ Բայց ինչու՞ չօգտվել տվել այդ հնարավորությունից։ Որովհետև դա կարող է միայն այդ չի աշխատում, հետո ուրիշ տեղ աշխատա, հետո իր համար մեջ բիզնես բացես, այդ շանսը աշխատողը պետք է գիտակցի, որ ինքը պետք է այդ հնարավորությունից օգտվի, հա։ Եթե անվճար իր համար հնարավորություն է ցույց բացվել, եւ որպես աշխատող ինքը դառնում է ավելի մրցունակ, այս բան բավականին մեծ մրցունակ շուկայում ու կարող է ոնց որ նույնիսկ իր ոնց որ ծառայությունները այլ ընկերություններ էլ առաջարկի։ Այս երկու պահն է, այսինքն ինչու պետք է իմ շահերից բխի մարդու այդ բանը, ներդրումը, եւ երկրորդը որակավորումը բարձրացնում, գիտելիքը բարձրացնում, այդ մարդը ավելի մրցունակ է դառնում։ Շատ։ Այս ուղղակի այն պահերն են, որ ես ոնց որ այս պահին հիշեցին, արեք որ ես մի քիչ, քանի որ թեման մեծ է, ինքը ծավալուն է, մենք ուզենք բարձրանալու ենք մի, այսինքն միայն գործարարի թեման չի այստեղ, հա, որովհետև մենք պետք է հաշվի առնենք այդ 91%-ի մեջ առելի մեծ քանակությամբ կան միկրո եւ փոքր բիզնես, որը որ իրանց կտորը կարա դառնա 60%, հա, ու դժվար է պատկերացնել, թե տաքսովարորդը ինչը պետք է ավտոմատացնի։ Ներողություն, թիվ ասեմ, Հայաստանի բիզնեսների 99.2%-ը միկրո, փոքր եւ միջին են։ 99.2%-ը։ Պատկերացնում եք 0.8%-ը, որ խոշոր է։ Այո։ Այստեղ կարևոր է նաև, այստեղ ասում պաուզան պահենք, որպեսզի մեզ լսողները եւ մեզ դիտողները պատկերացնեն դրամա պահի դրաման։ Լավ, եկեք այդ խնդիրը որպեսզի լուծվի, որ այստեղից մի 15 տարի հետո մենք երբ որ խոսենք, ասենք հիշում եք, որ ժամանակին խոսում էինք, ինչ որ միտեղ հասավ, եկեք ասենք հասնենք լուծումների փուլ։ Լուծումները հետեւյալն են։ Մենք պիտի քաշ գիտակցենք ավտոմատացված բիզնեսը առաջի հերթին պետք է հետաքրքիր լինի պետությանը։ Եթե բիզնեսը ավտոմատացված է, դա նշանակում է, որ բիզնեսմենները, գործարարները արդեն դարձել են, բիզնեսմենները դարձել են գործարարներ, այսինքն կրթվել են, հասկանում են իրենց ուրեմն process-ները իրենց ընկերության ներսում, իրենց աշխատակիցները այսուհետև դրանք քանակով հաշվող մարդականակ չեն, այլ հստակ մասնագետներ են, հստակ ժամ միավորով արդյունքով, որովհետև ծրագիր այնպես է դրված, որ պարզ է, թե այդ մարդը այս ժամին ինչ անելու, այս ժամին ինչ անելու, եթե չի երիկում, նոր ես գիտեմ, որ պիտի մարդ ավելացնեմ, ոչ թե ասեմ, հա դե ինչ կա, երկու գործ իրար հետ արա, այսինքն սա պետք է ասենք է մեր աշխատակիցներին, որ սա ձեր համար գործիք է, ձեզ ասում են երկու գործ իրար հետ արա, դու բերում ես ծրագրով, ցույց ես տալիս երկու հատ նույն գործնա նույն ժամին, որ մեկը անեմ, առանց ավտոմատացման այդ խնդիրը չի երևում, այդ առաջադրանքները չեն երևում, որ դու նույն ժամին, նույն վարկյանին, նույն պրիորիտետով երկու հատ առաջադրանք ես ստացել քո ղեկավարից ավտոմատացված ծրագրով, դու այդ ամենը տեսնում ես, գրած է, այսինքն ասում ես, որ մեկը անեմ, դուք ինձ վրա երկու հատ խնդիր եք, երկու հատ առաջադրանք եք դրել, առաջինը մենք պետք է դա գիտակցենք, հա, որ պետությանը դա ձեռնտու է, որովհետև այդ դեպքում սկսում է աշխատել այդ կանվերը, այսինքն փոքրը դառնում է միջին, միջինը մեծանում է, մեծերը գնում են արտաքին եւ միջիները եւս արդեն արտաքին շուկաներ եւ ամբողջ բիզնեսը ավելի, ասենք ավել գնալով ավելի ուժեղանում է։ Մյուս կողմից մենք պետք է նայենք այլ ինչ շահառուներ կան, հա, այսինքն մենք պետք է հաշվի առնենք պետական պետության կողմից դա իհարկե հարկային եւ մաքսային ծառայություններն են, որ եթե ինչ որ արտոնյալ պայմաններ ստեղծվի այն ընկերությունների համար, ում ծրագրերը ավտոմատացված են եւ սինխրոնիզացվում իրենց ծրագրերի հետ, դա ստիմուլ է, որպեսզի ես այդ ամեն ինչը անեմ։ Եվ ամենակարևորը այսօր գրեթե չկա միջին բիզնես, որը չարընչվի ֆինանսական համակարգերի հետ, հա, այսինքն հարկերեն, վարկերեն պետք լինելու, այսինքն եւ այլ եւ այլ։ Հետեւաբար, եթե մեր բանկային ոլորտը պրոդուկտների իր մշակելու ժամանակ որպես արտոնյալ պայմաններով տրամադրի ինչ որ մի վարկեր այն ընկերություններին, որոնց մոտ ինչ որ process-ներ ավտոմատացած են, չէ՞ որ դա իր հերթին բերելու է ռիսկերի ավելի ճշգրիտ հաշվարկմանը, եւ
ավելի հստակ գումարները տրամադրելուն, որ նու ընդհանրը ոնց են ասում, ավելի ինդիվիդուալն է էլի հաշվարկված, անձնավորված անհատականացված մոտեցում։ Շնորհակալություն, անհատականացված մոտեցում, իսկապես, որովհետև այդ մարդու մոտ այդ ամեն ինչը ավտոմատացված է եւ կարող ես ռեպորտը հանել եւ տեսնել, որտեղ ինչ է կատարվում։ Այսինքն, մենք դուրս բերեցինք շահառուներին։ Առաջին աշխատակիցն է, որ ինքը այսուհետև կամայականությունից ավարտվում է, այսուհետև իրեն չեն կարող 4 հատ խնդիր տալ 1 ժամվա մեջ անել, որտեղ ինքը ծրագրով կարող է դա տեսնել, եւ աշխատակիցը պետք է ինքը պահանջասի կլինի, խնդրեմ իմ համար դրեք task management, ես ունեմ այսուհետև տեսնեմ թե ինձ վրա ինչ խնդիր են դնում, ինչ ժամին ես ինչ եմ կատարում, ինչի համար եմ ես պատասխանատու, հստակեցում կտա, որովհետև առաջադրանքները դա երևալու է, թե այդ մարդը ինչով է զբաղված, այսուհետև ամենամեծ ղեկավարը չի կարող ասի, այսքանով նստած ինչ եք անում, ասի խնդրում եմ, տեսեք ինչ ենք անում, ես եմ մեր խնդիրները, ինչեմ նարեք խոսում եմ, ես նայում եմ հեռախոսին, քանի ասենք application-ներ ունեմ, որ այնց վերաբերվում business-ի ավտոմատացման, որ ես եմ կիրառում, հա կարող եմ նույնիսկ տեղադրել, հա, նկարագրման մեջ, եթե Google Drive-ը օրինակ, հա, ասենք ես եթե դեմ չեք, ես նույնիսկ խնդրեմ, որպեսզի մեզ լսող մեր գործընկերները, հայաստանյան ընկերությունները, որոնք զբաղվում են ավտոմատացման եւ այլն, որովհետեւ ես գիտեմ, Գերու ջան, դուք նաեւ մասնակից եք Հայաստանում ամենախոշոր այդ ոլորտում խոշոր ֆորումի կազմակերպմանը, Automated-ի, դա այո, մենք եւ Մակչյան Consult համատեղ արդեն 3-րդ տարին է, որ անում ենք, հետեւաբար վստահ եմ մեր սոցցանցերում, երբ որ մենք կտարածենք, կլինեն բավականին շատ ընկերներ, ովքեր որ հենց ոլորտից են։ Շատ լավ կլինի, որպեսզի իրենք մեկնաբանությունների մեջ դնեն իրենց ընկերության հղումը, հա, ինչ, եւ երկու բառով նշեն, որ ոլորտն են իրենք ավտոմատացնում ու ինչ արդյունքով, հա։ Ինչ, այսինքն արդյունքը մի քիչ ինքը չորես շատ, ասենց ասենք, ինչ նպատակով, որովհետեւ որպեսզի գործարարը իմանա, որ ոլորտը ինչի համար ինքը պետք է ավտոմատացնի։ Օրինակ վերեմ, ինչ որ Գևորգը ինձ հարցրեց, հա, ես ասենք նայում եմ, թե ինչ եմ օգտագործում, դե կա Zoho-ն, Trello-ը եւ այլն այդ հավաքակերը, հա, task management-ը եւ այլն, բայց ամենապրիմիտիվ անվճառը, հա, ասենք Google Cloud հավաքակերը, Google Drive, որտեղ ստեղծում ենք մի հատ, նոր ինձ եկավ մեսեջը, ուրեմն մեր աշխատակիցներից մեկը ստեղծել է ինչ-որ մի բան, on-line, ինչ-որ ֆորմա, on-line brainstorming են անում, իսկ մի հատ միջոցառում ունենք, այդ միջոցառման ու կարելի է հրավիրել, ոչ թե հավաքում է բոլորին մի տեղ ժամանակացում եւ այլն, իսկ ես մտքով երեկոյան մեկը մտքովսացում նստելու եմ գրել, դա բոլորը տեսնում են, հիմա մի հատ այնպես բան եմ բացատրում, ասենք իմացողները ցիտայել, ասա ի՞նչ պրիմիտիվ բաներ եմ բացատրում, բայց դա կա այդ համակարգը, մնում է օգտագործել անվճար ընդհանրը, հա, տարբեր ասենք շիթեր, տարբեր ինչ-որ բաներ կամ շատ-շատ համակարգեր կան, սկսած վճարովից մինչև անվճար։ Տեսեք, երկար ժամանակ, Սամվել ջան, շարունակելով քո միտքը, երկար ժամանակ մենք ասում ենք, գովազդը ինքը ընկերության բիզնեսի շարժիչն է, հա, եւ ընկերությունում ընդունում են գովազդային մենեջեր, բայց հետո հասկացան, որ գովազդը ինքնիրանով, հա, գործիք է ընդամենը, հետեւաբար պետք է ընդունեն մարքեթինգի մասնագետ, հետո եկավ ժամանակ, հասկացան, որ մարքեթինգն է ինքնիրանով ինքը փունջը տարբեր գործիքը կազմի, եւ միգուցե մենք ընդունենք զարգացման մասնագետ, որը արդեն իր տակ, եթե կուզենա մարքեթինգ, թվային մարքեթինգ եւ այլն, այդ ամենին կհավաքի, հետո իրենք իրանց հերթին արդեն գովազդը պատվիրեն, հիմա էլ արդեն այլ ավելի քայլ են կարել, հա, այսինքն երբ որ մենք գնում ենք մասշտաբացման մենեջերների վրա, այսինքն ես ուզում եմ մտնել միջազգային շուկաներ եւ ընդհանրապես նույն երկրում տարածվեմ, իր հերթին այդ դեպարտմենտը ինքն է որոշում արդեն ումներ առել, միգուցե մենք պետք է գանք հասնենք նրան, Սամվել ջան, շատ լավ բան ասեցիր, այն որ սա ներդրում է քո զարգացման համար, այսինքն սա ունիկալ հնարավորություն է, որ դու վերջապես որպես գործարար եւ որպես պետություն եւ որպես ֆինանսական ցանկացած կառույց ոչ թե կույր ինչ որ գումար տրամադրես կամ կույր քայլես ուղղությամբ մտածես, դե մոտակա եթե քարենի ոտս կխփեմ, այլ ամեն ինչ դառնա պարզ վերջապ, որտեվ նույն գործարարին դա հետաքրքիր է, որտեվ պրոցեսները պարզ են դառնում, աշխատակցին հետաքրքիր է, որովհետեւ այսուհետեւ իրեն ոչ չի կարող չարաշահել ու աստված չգիտեմ ես ինչի համար իրեն ամեն ինչի մեջ մեղադրել, ֆինանսական հաստատությունների համար բիզնեսը դառնում է ավելի կարդ, նո, կարդալի, տենց ասում են հայերենով, ինտերնետի, ինտերնետի, հա, ինտերնետի բարձ թափանցիկ եւ այդ ամենը
Հա, բխում է, գրեթե բխում է բոլորի շահերից։ Հարցը մնում էր, որպեսի դուրս գար գործարար մտագրող հաղորդաշարը, բոլորին ասեր դրա մասին, եւ վաղվանից մենք ապրենք ավելի լավ Հայաստանում։ Որովհետեւ իրավիճակը ինչպեսին է, ասենք որ մենք խոսում ենք բիզնես ավտոմատացում, շատերի մոտ չթվա դա, ասենք բարդ, չգիտեմ ինչ համակարգեր է, հերոմ է։ Հասարակ Facebook Messenger-ը, բիզնես ավտոմատացումը փոքրիկ գործիք, հա, որը կարելի է ինչ-որս չաթերի միջոցով գործընկերների հետ կամ թիմի միջև հաղորդակցանի, WhatsApp-ը, Viber-ը, այսինքն դրանք էլ են բիզնես ավտոմատացման գործիքներ, կետային, ուղղակի գաղափարը նրանն է, որ այդ ավտոմատացումը վերջնական այդ կետայինները իրար կապնեն ու կազմեն համակարգ։ Այո, այո։ Որովհետեւ դա ճանապարհն է, դու այդ կետայինով սկսում ես սովորել որոշ ավտոմատացված ընթացակարգեր, հետո ուզում ես այդ ամբողջը մեկում տեսնել, որովհետեւ իրականում դա արդեն կա։ Այո։ Ամփոփենք։ Ամփոփենք։ Թեման իրականում շատ լայն էր, հա, ու որովհետեւ եթե շարունակենք կարող ենք շատ-շատ դեռ խոսել, բայց մի քանի կարևոր կետ երևի թե, հա, առաջին հերթին ուղակի սկսեք նրանից, որ մի հատ նկարագրեք ձեր բիզնես պրոցեսները։ Դրանով կտեսնեք, թե օրինակ որոնք են ձեր հիմնական բացկողմերը ու որտեղ կարող եք մտածել ավտոմատացման մասին։ Ինչպես Սամվելը շեշտեց, միշտ չի, որ ավտոմատացումը դա բարդ համակարգերի մասին է եւ մեծ ներդրումներ պահանջող չէ։ Դա կարող է լինել անվճար, ուղղակի ձեր սմարթֆոնում առկա գործիքը։ Ուսումնասիրեք, հարցրեք ընկերներից, քննարկեք սոցիալական մեդիայում, որը եւս ավտոմատացման համակարգ է։ Հետևաբար գտեք այն ամենապարզ մեխանիզմները, որոնցով կարող եք այսօր արդեն սկսել աշխատել։ Երորդ, եթե մտածում եք ավտոմատացման մասին եւ հաշվարկել եք ծախսերը, մի դիտարկեք դա որպես ծախս, դիտարկեք որպես ներդրում, որովհետեւ միայն ծախսը տեսնելով դուք չեք հասկանա արժի անել թե չէ։ Փորձեք գնահատել նաեւ թե ինչ արդյունք դա կբերի վաճառքի տեսանկյունից եւ ինչքանով կփոխվի ձեր եկամուտները։ Աշխատակազմի տեսանկյունից Նարեկ մի քանի հետարքիր դեպքերով շեշտեց, բոլորս երևի արդեն հասկացանք, որ դա մոտեցման եւ ճիշտ ներկայացման խնդիր է։ Հետեւաբար մտածեք, թե ինչպես մատուցել սա ձեր աշխատակազմին, որ սա ոչ թե ձեր իրենց ստուգելու, իրենց վրա ինչ որ, չգիտեմ, բաժիչ միջոցներ կիրառելու համար, այլ իրենց աշխատանքի արդյունավետությունը բարձրացնելու եւ ձեր համատեղ գործունեությունը ավելի պրակտիկ, ավելի թեթև դարձնելու համար։ Հետևաբար չեմ կարծում, որևիցե դրամաբանություն ունեցող աշխատակից կհրաժարվի նման մոտեցումից։ Պետության մասով թվայնացման մեծ ծրագրեր կան։ Հետևաբար երբեմն, ինչպես հաստինք, ավտոմատացումը լինում է ձեր կամքով, իսկ երբեմն պարտադրված։ Եթե թվայնացումը պետական մարմինների կողմից իրականացվեն ավելի հաճախ ու ավելի նոր ոլորտներում, հետևաբար դուք ինչ որ մի օր ստիպված եք լինելու ավտոմատացմանը գնալ պարտադրված։ Օգտվեք այս ընթացքից, քանի դեռ որոշ ոլորտներում չկա այդ պարտադրանքը, փորձեք ինքներդ գտնել ձեր համար ամենահարմար ավտոմատացման մեխանիզմները, ինչպես օրինակ վերջերս ներկայացված էլեկտրոնային ՀԴՄ-ի գաղափարը, որ պետք է այսուհետ էլեկտրոնային վաճառքների դեպքում օգտագործել նաև էլեկտրոնային ՀԴՄ-ը։ Դրանք այդ պարտադրված պահերն են, էլի։ Այո, այո։ Ուզած չուզած դա անում ենք, նաև բիզնեսի շահերից ելնելով։ Բայց այսօր կարող ենք դա անել մեր կամքով։ Շնորհակալություն, գործընկերներ ջան, կարծում եմ շատ հետաքրքիր քննարկում ունեցանք։ Հարգելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ, մի մոռացեք մեկնաբանություններում թողնել ձեր կարծիքը, ասել համաձայն եք մեր կարծիքների հետ թե ոչ, կիսվեք անպայման այն գործիքներով, որոնք դուք օգտագործում եք, հարցրեք նաեւ այն գործիքների կամ այն բիզնես պրոցեսների մասին, որոնք դուք կուզեիք ավտոմատացնել։ Մենք վստահ ենք, թե մենք թե մեր ընկերները սոցիալական մեդիայում սիրով կպատասխանեն ձեզ այդ հարցերին։ Շնորհակալություն, մինչ նոր հանդիպում։ Ստացություն։ Հաջողություն։